Ապաշխարություն եւ նոր կյանք։ Կրկին անդրադառնանք գրքի սկզբում առաջ քաշած հարցադրմանը. աղքատությունը մտածելակերպ է, թե սոցիալական վիճակ։ Եթե վերոհիշյալ փաստերը քեզ օգնեցին հասկանալու, որ աղքատությունը մտածելակերպ է եւ Աստվածների Աստծո տիեզերքի տիրակալի եւ միևնույն ժամանակ մեր երկնային հոր կամքն է մարդուն տեսնել նյութապես ապահովված, որովհետև գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ ձեզ համար աղքատացավ նա, որ հարուստ էր, որ դուք նրա աղքատությունով հարստանաք, կարող ես ապաշխարել եւ նոր կյանք սկսել Աստծո հետ։ Ինչու պիտի մարդն ապաշխարի եւ ինչպես։ Ապաշխարել է պետք նրա համար, որ ուշադիր չի եղել Աստծո խոսքի հանդեպ եւ զգուշությամբ չի կատարել նրա բոլոր պատվիրանները։ Եթե ուշադիր լիներ Աստծո խոսքի հանդեպ եւ այն զգուշությամբ կատարեր, հիմա կվայելեր երկրորդ օրինաց 28-ի 1-ից 14-ում գրված օրհնությունները։ Եվ եթե քո Եհովա Աստծո ձայնին ուշադրությամբ լսես, որ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրանները, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, քո Եհովա Աստվածն էլ քեզ երկրի բոլոր ազգերից գերազանց կանի, եւ այս բոլոր օրհնությունները կգան, քեզ կհասնեն, եթե քո Եհովա Աստծո ձայնին լսես։ Դու քաղաքի մեջ օրհնյալ եւ դաշտի մեջ օրհնյալ կլինես։ Օրհնյալ կլինի քո որովայնի պտուղը եւ քո երկրի պտուղը, քո անասունների պտուղը, կովերի ծնունդը եւ ոչխարների թոտերը։ Օրհնյալ կլինի քո կողովը եւ քո տաշտը։ Դու օրհնյալ կլինես մտնելիս եւ օրհնյալ կլինես դուրս գալիս։ Եհովան քո առջև ջարդել կտա քեզ վրա դուրս եկած թշնամիներիդ։ Նրանք քո դեմ մեկ ճանապարհով դուրս կգան, բայց 7 ճանապարհով կփախչեն։ Եհովան օրհնություն կուղարկի քո շտեմարաններում եւ քո բոլոր ձեռնարկելիք գործերում։ Եվ քեզ կօրհնի քո Եհովա Աստվածը քեզ տված երկրում, ինչպես որ քեզ երդում է արել, եթե քո Եհովա Աստծո հրամանները պահես եւ նրա ճանապարհներով գնաս։ Եհովան քեզ սուրբ ժողովուրդ կհաստատի, եւ երկրի բոլոր ժողովուրդները կտեսնեն, որ Եհովայի անունը կոչված է քեզ վրա, եւ քեզնից կվախենան։ Եվ Եհովան քեզ առատություն կտա քո բարության համար, քո որովայնի պտուղը, քո անասունների պտուղը եւ քո երկրի պտուղը շատացնելով այն երկրի վրա, որ Եհովան քո հայրերին երդվեց քեզ տալու համար։ Եհովան իր բարության գանձը, այսինքն երկինքը քեզ համար կբացի, որ քո երկրի անձրևը տա իր ժամանակին, եւ քո ձեռքի ամեն գործը կօրհնի, եւ դու շատ ազգերի փող կտաս, բայց դու փող չես վերցնի։ Եվ Եհովան գլուխ կանի քեզ եւ ոչ թե ագի։ Դու միշտ բարձրում կլինես եւ ցածում չես լինի։ Եթե քո Եհովա Աստծո պատվիրաններին լսես, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, որ պահես եւ կատարես, եւ չշեղվես աջ կամ ձախ բոլոր այն խոսքերից, որոնք քեզ այսօր պատվիրում եմ, օտար աստվածների ետևից գնալու համար, որ նրանց ծառայություն անես։ Ապաշխարել է պետք նաև կրոնական մտածելակերպի, անհավատության կամ թերահավատության համար։ Մարդը եթե ամբողջությամբ վստահեր Աստծո խոսքին, ֆինանսի անհրաժեշտության դեպքում կգար իր երկնային հոր առջև եւ կաներ այն, ինչ Աստվածաշունչն է ասում, մինչդեռ ոչ թե զարգացրել է Աստծուց իրեն շնորհված հավատքը, այլ շտապել է պարտք վերցնել հարևանից։ Այնուհետև մտածել է անձնական բիզնես ունենալը կփրկի եւ առանց Սուրբ Հոգուց առաջնորդություն ստանալու եւ Աստծո խոսքի շուրջ լուրջ մտորելու, ինչպես գրված է Հեսուի 1:8-ում։ Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր եւ ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես նրա մեջ գրվածի պես, որովհետեւ այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես։ Շտապել է վարկ վերցնել, որը հետագայում ձնագնդիի նման այնպես է մեծացել, որ իրեն գլորել է օտար ափեր։ Մարդուն ապաշխարություն է պետք այն բանի համար, որ երբ երկնքից նշան է ստացել կանգնեցնելու իր արշավը պարտքերի աշխարհում եւ փակելու կործանվող բիզնեսը, չի հնազանդվել եւ թույլ է տվել, որ ամեն ինչ քանդվի իր գլխին, քանի որ այնքան է մթագնած եղել հարստանալու մոլուցքով կամ այնպես է մաքարել պարտքերի լծից դուրս գալու համար, որ մոռացել է իրեն հարստանալու ուժ տվող Աստծուն։ Հիշիր քո Եհովա Աստծուն, որովհետև նա է հարստություն ստանալու համար քեզ ուժ տվողը, որ քո հայրերի հետ
իր երթումով արած ուխտը հաստատի, ինչպես որ այսօր։ Երկրորդ օրինաց 8:18։ Մոռացել է Աստծո խոսքը. Եթե Տերը չշինի տունը, զուր են աշխատում նրա շինողները։ Եթե Տերը չպահպանի քաղաքը, զուր են անքուն մնում պահապանները։ Սաղմոս 127:1։ Եվ փորձել է իր իսկ ուժերով պահպանել ընտանիքը աղքատությունից։ Յուրաքանչյուր մարդ լույս աշխարհ է գալիս կոչումով, եւ Աստված է որոշում նրա ով լինելը այս կյանքում։ Միթե կավի պես կհամարվի բրուտը, որ շենքը ասի իր շինողին, նա ինձ չի շինել, եւ արարածն ասի իր արարչին, թե նա չի հասկանում։ Եսայի 29:16։ Մարդը պիտի ապաշխարի, որ չի խոնարհվել իրեն արարող Տիրոջ առջև եւ չի հարցրել նրանից. Տեր, ինչ ես ուզում որ անեմ, եւ ինչպես ես ուզում որ դա անեմ։ Դավիթը գիտեր, որ Աստծո ցանկությունն է կատարում տեղափոխելով տապանակը, բայց նա Տիրոջը չհարցրեց, թե ինչպես իրականացնի տեղափոխությունը, այլ իրեն իրավունք վերապահեց որոշելու, թե ինչպես տեղափոխի այն, ինչ Աստծուն էր պատկանում։ Եվ Դավիթը խորհուրդ արեց բոլոր հազարապետերի եւ հարյուրապետերի ու բոլոր իշխանների հետ. մեր Աստծո տապանակը մեզ մոտ փոխադրենք, եւ Աստծո տապանակը դրին մի նոր սայլի վրա Աբինադաբի տնից, եւ Ոզան ու Աքիովը քշում էին սայլը։ Առաջին մնացորդաց 13:1-14 խոսքեր։ Ոզան իր ձեռքը մեկնեց, որ տապանակը բռնի, որովհետև եզները ծռել էին, եւ Տիրոջ բարկությունը բորբոքվեց Ոզայի դեմ եւ զարկեց նրան։ Ոզայի մահը Դավթին սթափեցրեց, նա կանգ առավ։ Եվ միայն որոշ ժամանակ անց Աստծո կատարյալ կամքը իմանալուց հետո նա ուխտի տապանակը տեղափոխեց այնպես, ինչպես կարգն էր, Տիրոջ կամքի համաձայն։ Այն ժամանակ Դավիթն ասաց. ոչ ոք վեր չառնի Աստծո տապանակը, բացի ղևտացիներից, որովհետև Տերը նրանց ընտրեց, որ կրեն Աստծո տապանակը եւ նրան ծառայեն հավիտյան։ Դավիթը նրանց ասաց. դուք եք ղևտացիների տոհմերի գլխավորները, սրբեք ձեր անձերը դուք եւ ձեր եղբայրները, որ Իսրայելի Տեր Աստծո տապանակը վեր տանեք նրա համար իմ պատրաստած տեղը, որովհետև սկզբում ձեր չլինելու պատճառով մեր Տեր Աստվածը մեզ հարված տվեց, որովհետև նրան չխնդրեցինք, ինչպես որ կարգն է։ Եվ ղևտացիների որդիները վեր առան Աստծո տապանակը, ինչպես որ Մովսեսը Տիրոջ խոսքի համեմատ հրամայել էր, իրենց ուսերի վրա, ձողերով նրանց վրա։ Առաջին մնացորդաց 15:2-15 խոսքեր։ Ցավոք սրտի շատերը նույնիսկ վտանգ ապրելիս չեն սթափվում, չեն էլ հասկանում, որ պետք է կանգ առնել, վերանայել իրենց փոխհարաբերությունները տերերի Տիրոջ հետ։ Յուրաքանչյուրը պիտի անհրաժեշտություն համարի հարցնելու Տիրոջը. Տեր, դու ես արարել իմ ոսկորները, իմ ռունգերում քո շունչն է, ինչպիսին են քո անուրջներն ու տեսիլները իմ կյանքի համար։ Մարդու կյանքում շատ բան է կախված իր ճշմարիտ կոչման մեջ լինելուց։ Երբ Աստծոց ավետարանչի կոչում ունեցողը հովիվ է դառնում, ոչ միայն եկեղեցին է տուժում, այլև հովիվ դարձած ավետարանիչը եւ նրա ընտանիքը։ Երբ ուսուցչի կոչում ունեցողը դառնում է քաղաքական գործիչ կամ բիզնեսմեն, տուժում են ոչ միայն բիզնեսմենը եւ նրա միջավայրը, այլև նրանք, ովքեր պիտի իրենց կյանքերը փոխող հայտնություններ ստանային այդ չկայացած ուսուցչից։ Մեր մոլորակի ամենահարուստ տեղերը Քուվեյթի, Իրաքի կամ Սաուդյան Արաբիայի նավթի հանքաշերտերը չեն, Հյուսիսային Աֆրիկայի ոսկին եւ ադամանդները չեն, նախկին Խորհրդային Միության ուրանի հանքահորերը կամ Աֆրիկայի արծաթի հանքաշերտը չեն։ Հավանաբար դուք կզարմանաք, բայց մեր մոլորակի ամենահարուստ հանքաշերտերը գերեզմանոցներում են։ Հենց այնտեղ հողի տակ հավերժ թաքնված են չիրականացած երազանքները, չերկված երգերը, չգրված գրքերը, չիրագործված գաղափարները, տեսիլքները, նպատակներն ու ծրագրերը։ Գերեզմանատները լցված են հսկայական ներուժով, որը այդպես էլ մնացել է լոկ ներուժ։ Դա մեծ ողբերգություն է։ Մարդը կարիք ունի ապաշխարության նրա համար, որ անարգել է Գողգոթյան խաչը եւ Հիսուս Քրիստոսի արյան զորությունը։ Որովհետև գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ ձեզ համար աղքատացավ նա, որ հարուստ էր, որ դուք նրա աղքատությունով հարստանաք։ Կորինթացիների 2-րդ թուղթ 8:9։
Եվ թույլ է տվել, որ իրեն հասանելիք նյութական օրհնություններն օդում կախված մնան։ Եվ ողբերգությունն այն է, որ իրեն թույլ չի տվել նույնիսկ օգտագործել հարուստ եւ բարգավաճում բառերը։ Թե քարոզների մեջ, թե եկեղեցական միջավայրում անցկացվող զրույցներում ջանք չի խնայել խուսափելու հարուստ կամ բարգավաճող քրիստոնյա արտահայտություններից։ Մինչդեռ Աստվածաշունչն ամեն բան կոչում է իր իսկ անունով։ Պետք է ապաշխարել այդ կրոնամոլության համար։ Ինչն է մարդուն արգելում արտաբերելու այդ բառերը։ Վախը։ Նա վախենում է, որ հանկարծ Աստծո ժողովուրդը չգնա հարստության, կրապաշտության ետևից եւ չթողնի իրեն արարող Աստծուն։ Նա այստեղ կրկնակի պետք է ապաշխարի։ Նախ, որ Աստված մարդուն չի տվել վախի հոգի, որովհետև Աստված չի տվել մեզ վախի հոգի, այլ զորության, սիրո եւ զգաստության։ Տիմոթեոսի 2-րդ թուղթ 1:7։ Եվ հետո, որ Աստծո խոսքից խորությամբ ուսմունք չի ստացել Աստծո ճանապարհով հարստանալու մասին։ Մեր ստացած ուսմունքը եւ այդ ուսմունքին համապատասխան վարած կյանքը բավարարել են միայն սովին դիմակայելուն, կենցաղային կարիքները նվազագույն չափով ապահովելուն եւ կոմունալ վարձերը մասնակի վճարելուն։ Ինչ խոսում ենք, այն էլ ստանում ենք։ Մարդը պիտի ապաշխարի, որ զոհաբերություն կատարելուց հետո ոչ միայն սպասելիք չի ունեցել, այլև սխալ խոսքեր է խոսել։ Իր զոհաբերած սերմերը չի ջրել հավատքով լի դավանության խոսքերով։ Ապաշխարի, որ խոսքի ու դավանանքի զորությունն ուրացել է։ Մարդու բերանի պտղից կկշտանա նրա փորը, նա կկշտանա իր շրթունքների արդյունքից։ Մահն ու կյանքը լեզվի ձեռքին են, եւ նրան սիրողը կուտի նրա պտղից։ Առակաց 18-ի 20 եւ 21 խոսքեր։ Խոսքի զորությունով են ստեղծվել երկիրն ու երկինքը, ամեն տեսանելին ու անտեսանելին, որոնց գոյության մասին նույնիսկ գաղափար չունենք։ Հավատքով հռչակված խոսքի զորությունով թզենին չորացավ։ Հիսուսը երբ ետ էր դառնում քաղաք, սովեց։ Ճանապարհի վրա մի թզենի տեսնելով մոտեցավ, բայց նրա վրա մի բան չգտավ եւ նրան ասաց. «Այլևս քեզնից պտուղ չլինի հավիտյան»։ Եվ թզենին իսկույն չորացավ։ Մատթեոսի ավետարան 21:18-ից 20 խոսքեր։ Խոսքի զորությունով փոթորիկը դադարեց։ Քամու փոթորիկ սկսվեց ծովի մեջ։ Ալեկոծությունը սաստկացավ։ Նավը լցվում էր, վտանգի մեջ էին։ Նա էլ վեր կացավ ու քամուն եւ ջրի ալեկոծությանը սաստեց։ Եվ հանդարտվեցին, եւ խաղաղություն եղավ։ Ղուկասի ավետարան 8:23 եւ 24 խոսքեր։ Ինչպես արդեն ասվեց, մարդը ստեղծված է Աստծո պատկերով եւ նմանությամբ, իսկ Աստված ասում է. որովհետև ինչպես որ իջնում են անձրևը եւ ձյունը երկնքից եւ ետ չեն դառնում այնտեղ, այլ որոգում են երկիրը եւ նրան արգասավոր անում եւ բողբոջեցնում նրան եւ տալիս են սերմ սերմնացանին եւ հաց ուտողին, այնպես էլ պիտի լինի իմ բերանից դուրս եկած խոսքը։ Այն չպիտի պարապ վերադառնա ինձ մոտ, այլ կատարի իմ ուզածը եւ հաջողվի նրանում, ինչի համար որ նրան ուղարկեցի։ Եսայի մարգարեություն 55-ի 10 եւ 11 խոսքեր։ Մարդու շուրթերից դուրս եկած խոսքն էլ է գործողություն դառնում։ Երբ մարդն ապաշխարություն ապրի այս ամենի, ինչպես նաև այն մեղքերի համար, որ Սուրբ Հոգին իրեն կհիշեցնի ու կառաջնորդի, կարող է հռչակել իր կյանքի համար հետևյալ խոսքերը. Վեր կաց, լուսավորվիր, որովհետև լույսդ եկել է, եւ Տիրոջ փառքը ծագել է քեզ վրա։ Որովհետև ահա խավարը ծածկել է երկիրը եւ մառախուղը ազգերը, բայց քեզ վրա ծագում է Տերը, եւ նրա փառքը երևում է քեզ վրա։ Եսայի մարգարեություն 60-ի 1 եւ 2 խոսքեր։ Մարդիկ կարող են աղոթել Տերերի Տիրոջը, ու նա կվերադարձնի կորցրածը, քանի որ իր խոսքում ասում է. «Եվ ես կհատուցեմ ձեզ այն տարիները, որ կերան մորեխը, ջորյակը, երևիլը եւ խառնիճը, այն իմ մեծ զորքը, որ ուղարկեցի ձեր մեջ, եւ պիտի ուտեք ու կշտանաք, եւ օրհնաբանեք ձեր Տեր Աստծո անունը, որ ձեզ համար հրաշքներ արեց»։ Հովելի մարգարեություն 2-ի 25 եւ 26 խոսքեր։ Հետո է աղոթել Հիսուս Քրիստոսով հավատացյալին տրված իշխանությամբ։ Ամերիկացի հայտնի քարոզիչ Քենեթ Հեգինն իր «Հավատացյալի իշխանությունը» գրքում գրում է.
1952 թվականին Տեր Հիսուս Քրիստոսը երևաց ինձ տեսիլքով եւ 1.5 ժամ խոսեց սատանայի, դևերի եւ դիվահարության մասին։ Տեսիլքի վերջում միջար ոգի, որ նման էր փոքր կապիկի կամ թզուկի, վազեց իմ եւ Հիսուսի մեջտեղով, տարածելով իր շուրջը ծխե մութ ամպ։ Հետո վեր ու վար ցատկելով բղավում էր ու սուր ճիչ էր արձակում։ Ես չէի կարողանում տեսնել Հիսուսին եւ հասկանալ, թե ինչ էր նա ասում։ Ամբողջ այս ընթացքում Հիսուսն ինձ ինչ որ բան էր սովորեցնում։ Ես չէի կարողանում հասկանալ, ինչու էր նա այդ դևին թույլ տալիս նման անկարգություն անել։ Ինչու նրան չէր սաստում, որ ես կարողանայի լսել, թե ինչ էր նա ասում։ Ես սպասեցի մի քիչ, բայց Հիսուսն այդպես էլ ոչինչ չձեռնարկեց։ Նա շարունակեց խոսել, բայց ես ոչինչ չկարողացա հասկանալ այն ամենից, ինչ նա ասաց։ Իսկ ինձ դա պետք էր, որովհետև նա խոսում էր սատանայի, դևերի մասին եւ ուսուցանում, թե ինչպես դրսևորել իշխանությունը։ Ես մտածեցի. միթե Տերը չգիտի, որ իրեն չեմ լսում, որ կարիք ունեմ լսելու։ Ես գրեթե խուճապի էի մատնվել։ Հուսահատությունից սկսեցի բղավել. Հիսուսի անունով ես հրամայում եմ քեզ, պիղծ ոգի, դադարիր։ Նույն վայրկյանին այդ փոքրիկ դևն աղով լցված պարկի պես ընկավ հատակին եւ սև ամպը անհետացավ։ Դևը դողում էր ու ծեծված շան ձագի նման վնգստում։ Նա չէր նայում ինձ։ Ոչ միայն պապանձվիր, այլ նաեւ հեռացիր այստեղից, Հիսուսի անունով, հրամայեցի ես ու նա փախավ։ Հեգինը գրում է, որ ինքը շատ զարմացած էր, թե ինչու Հիսուսը ոչինչ չէր ձեռնարկում սատանային հեռացնելու համար։ Այնուհետև Հիսուս փրկիչը խոսքով բացատրում է պատճառը։ Նա ասում է, որ ինքը ոչ թե չէր ուզում օգնել Հեգինին, այլ չէր կարող։ Համաձայն նոր կտակարանի, նա այդ իշխանությունն արդեն տվել է եկեղեցուն։ Հիսուսը եկեղեցու գլուխն է, եկեղեցին մարմինն է։ Գլուխը գործում է մարմնի միջոցով։ Հիսուսը Հեգինին բացատրում է. Նոր կտակարանում եկեղեցին ոչ մի անգամ չի աղոթել, որ հայրը կամ Հիսուսը սատանայի դեմ որևէ բան ձեռնարկեն։ Դա ընդհանրապես ժամանակի կորուստ կլիներ։ Հավատացյալն ինքը ինչ որ բան պիտի անի սատանային սաստելու համար։ Եկեղեցին պիտի օգտագործի իր իշխանությունը։ Մինչև հավատացյալներն իրենց իշխանությունը չօգտագործեն սատանայի դեմ, ոչինչ էլ տեղի չի ունենա։ Այնպես որ բոլոր այն աղոթքները, որոնք մարդիկ արել են, խնդրելով Հայր Աստծուն կամ Հիսուս Քրիստոսին բժշկելու, փրկելու, ֆինանսական կամ ցանկացած խնդիր լուծելու համար, ապարդյուն են։ Այդ բոլորն անպատասխան են, քանի որ Հայր Աստված կամ Հիսուսը ոչ թե չեն ուզում, այլ չեն կարող որևէ բան ձեռնարկել։ Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը չեն անցնի։ Մարկոսի ավետարան 13:31։ Համաձայն խոսքի Հիսուսը հոր կամքով այդ իշխանությունը տվել է իրեն հավատացողներին։ Ահա ձեզ իշխանություն եմ տալիս կոխել օձերի եւ կարիճների վրա եւ թշնամու ամբողջ զորության վրա, եւ ձեզ ոչինչ չի վնասի։ Ղուկասի ավետարան 10:19։ Պետրոսի առաջին թղթի 5:8 եւ 9 ասվում է. Արթուն եղեք եւ հսկեք, որովհետեւ ձեր ոսող թշնամին սատանան գորոս առյուծի նման ման է գալիս եւ որոնում է, թե որին կուլ տա։ Նրան հակառակ կանգնեք, հավատքով հաստատված։ Իմացեք, որ ձեր եղբայրներն էլ, որ աշխարհում են, նույն չարչարանքներն են քաշում։ Ուշադրություն դարձնենք, որ համաձայն խոսքի սատանան լոկ թշնամի չէ, այլ ոսող թշնամի։ Սա նշանակում է, որ նա կցանկանա յուրաքանչյուր մարդու անխնա տանջել ու ոչնչացնել։ Մարդն ինքը պետք է արթուն լինի, ինքը պետք է հսկի, ինքը պետք է հակառակ կանգնի սատանային, ինքը պետք է հավատքով հաստատված լինի, որ սատանան պարտված նպատակին չհասած փախչի։ Մարդիկ չեն կարող խնդրել Հիսուսին. Տեր, փրկիր, Տեր, ողորմիր, եթե Հիսուսի անունով չեն հրամայել սատանային, որ փախչի։ Իհարկե, մեր Տերը փրկում է, մեր Տերը ողորմում է, բայց որքան էլ նա մարդուն սիրի, ոչինչ չի կարող անել, քանի որ իր խոսքում ասում է. Իմ անունով ինչ որ խնդրեք, պետք է կատարեմ, որպեսզի հայրը որդու միջոցով փառավորվի։ Եթե իմ անունով մի բան խնդրեք, այն պետք է կատարեմ։ Հովհաննեսի ավետարան
14-ի 13 և 14 խոսքեր։ Հունարենում խնդրել բառի փոխարեն գրված է պահանջել։ Գործք առաքելոցի 3:6 Պետրոսը Հիսուս Քրիստոսի անունով պահանջում է ի ծնե կաղի բժշկությունը։ Մարդիկ պիտի լավ հասկանան, որ ոչ թե Աստծուց են պահանջում, այլ սատանայից, քանի որ Հիսուս Փրկիչը Գողգոթյան խաչի զորությունով իր թափած արյան գնով արդեն ամեն բան տվել է իրեն Տեր և Փրկիչ ընդունածներին։ Քրիստոսի խաչի զորությանը հավատացողները պարզապես օգտագործում են իրենց իրավունքը։ Հովհաննեսի 16:23 և 24-ում ասվում է. «Եվ այն օրը ոչինչ չեք հարցնի ինձ։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինչ որ հորից խնդրեք իմ անունով, կտա ձեզ։ Մինչև հիմա ոչինչ չխնդրեցիք իմ անունով, խնդրեք և կառնեք, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի»։ Հունարենում գրված է. «Ինչ որ պահանջեք որպես ձեր իրավունք և արտոնություն»։ Յուրաքանչյուր հավատացյալ պիտի ճանաչի իր իրավունքները և օգտագործի Հիսուս Քրիստոսով իրեն վստահված իշխանությունը սատանայի դեմ։ Սատանան միշտ է մեզ խանգարում ստանալու այն ամենը, ինչ Հիսուսը պարգևել է մարդկությանը իր արյան գնով, Գողգոթյան խաչի զորությունով։ Որոշ քրիստոնյաներ խուսափում են նույնիսկ սատանայի անունը տալուց, կարծես նա չկա։ Սա մոլորություն է։ Սատանան ոչ միայն կա, այլև այս աշխարհի իշխանն է։ Այլևս շատ չեմ խոսի ձեզ հետ, որովհետև այս աշխարհի իշխանը գալիս է և իմ մեջ ոչինչ չունի։ Հովհաննեսի ավետարան 14:30։ Յուրաքանչյուրը պիտի գիտակցի, խորությամբ ճանաչի ճշմարտությունը և ոչ թե սատանայից վախենա, այլ Հիսուս Քրիստոսով նրա ծրագրերը խորտակի և նրա գործողությունները քանդի։ Այսուհետև, եղբայրներ, զորացեք Տերով և նրա զորության կարողությունով, և Աստծո սպառազինությունը հագեք, որ կարողանաք սատանայի հնարքներին հակառակ կանգնել։ Որովհետև մեր պատերազմը արյան ու մարմնի դեմ չէ, այլ իշխանությունների ու պետությունների դեմ, այս աշխարհի խավար աշխարհակալների դեմ, այն չար հոգիների դեմ, որ երկնավորների մեջ են։ Սրա համար Աստծո սպառազինությունը առեք, որ կարողանաք հակառակ կանգնել չարության օրում և ամենը կատարելով հաստատ կանգնել։ Եփեսացիների 6:10-13 խոսքեր։ Եթե քրիստոնյան չի օգտագործում Հիսուս Քրիստոսով իրեն տրված իշխանությունը, դրանով անարգում է խաչի զորությունը և չի օգտվում Հիսուսի արյան գնով իրեն տրվածից։ Նա պիտի ոչ միայն օգտագործի Հիսուս Քրիստոսով իրեն տրված իշխանությունը դիվային ուժերի նկատմամբ, այլև ճանաչի Հիսուս Քրիստոսի անվան հեղինակությունը։ Պիտի խորությամբ հասկանա, որ սատանայի նկատմամբ իշխանությունը գործում է միմիայն Հիսուս Քրիստոսի անվան շնորհիվ։ Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում և երկրում։ Մատթեոսի ավետարան 28:18։ Հիսուս նշանակում է փրկիչ։ Փրկվել չի նշանակում միայն վերստին ծնունդ ստանալ մահից հետո հավիտենական կյանքը Հիսուսի հետ անցկացնելու համար։ Հիսուս, փրկիչ, նշանակում է փրկություն ամեն տեսակի անեծքներից, վախերից, հիվանդություններից, աղքատությունից ու ամեն բացասականից։ Եվ նրանց ասաց. «Գնացեք ամբողջ աշխարհով և ավետարանը քարոզեք ամեն արարածի։ Ով հավատաց և մկրտվեց, կփրկվի, և ով չհավատաց, կդատապարտվի։ Նրանց էլ, որ հավատացին, այս նշանները կհետևեն. իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներով կխոսեն, օձեր վեր կառնեն, և եթե մի մահադեղ էլ խմեն, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռք կդնեն և նրանք կառողջանան»։ Մարկոսի ավետարան 16:15-18 խոսքեր։ Հիսուս Քրիստոսի անունն է կանգնած հրաշքի հիմքում։ Սակայն Հիսուս Քրիստոս անունը պարզապես արտասանելը մարդուն ոչինչ չի տա, եթե նա խորությամբ չգիտակցի, որ պիտի ամբողջությամբ վստահի այդ անունը կրողի ամենակարողությանը։ Տերերի Տերը հրաշքը կատարում է հանուն այդ անվան։ Ինչու՞։ Խոսքն է այդպես ասում. «Եվ այն օրը ոչինչ չեք հարցնի ինձ։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինչ որ հորից խնդրեք իմ անունով, կտա ձեզ։ Մինչև հիմա ոչինչ չխնդրեցիք իմ անունով, խնդրեք և կառնեք, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի»։ Հովհաննեսի ավետարան 16:23 և 24 խոսքեր։
Հիսուս Քրիստոսի անվան հեղինակությունից եւ հավատացյալի իշխանությունից կարող է օգտվել միմիայն այն մարդը, ով Հիսուս Քրիստոսին ընդունել է իր կյանքի միակ Տեր եւ Փրկիչ, ով ապաշխարել է իր գիտակցաբար եւ անգիտակցաբար գործած բոլոր մեղքերի համար։ Հակառակ դեպքում Սատանան չի ենթարկվի նրան եւ կշարունակի ավերել նրա կյանքը։ Գործք առաքելոցի 19:13-16-ում գրված է, որ Սկևայի որդիները, տեսնելով Հիսուսի եւ նրա աշակերտների կատարած հրաշքները, փորձեցին իրենք էլ Հիսուսի անունն օգտագործել։ Նրանք չէին ուզում հետևել Հիսուսին, աշակերտների հետ տարածել Աստծո արքայությունը, պարզապես իրենց շահն էին փնտրում։ Եվ թափառական հրեաներից ոմանք համարձակվեցին Տեր Հիսուսի անունը կանչել չար ոգիներ ունեցողների վրա։ Երդում ենք տալիս ձեզ այն Հիսուսի անունով, որ Պողոսը քարոզում է։ Հրեա քահանայապետ Սկևայի 7 որդիներն էին, որ այդպես էին ասում։ Չար ոգին պատասխանեց. Հիսուսին գիտեմ, Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Եվ այն մարդը, որի մեջ չար ոգի կար, հարձակվելով նրանց վրա, բռնեց, նրանց ծեծեց այնքան, մինչև որ Սկևայի որդիները մերկ ու խոցված այդ տնից փախան։ Հիսուս Քրիստոսի անունը իշխանություն ունի ամեն ինչի վրա, քանդելու սատանայի գործերը եւ կատարելու Աստծո կամքը։ Բայց նա հափշտակված եւ կողոպտված ժողովուրդ է։ Նրանք ամենքը որոգայթի մեջ են ընկած փոսերում եւ կալանքի տներում թաքնված են։ Նրանց հափշտակեցին եւ ազատող չկա, կողոպտվեցին եւ ասող չկա ետ տուր։ Եսայի 42:22։ Անհրաժեշտ է ասել ետ տուր, Սատանա, Հիսուս Քրիստոսի անունով հրամայում եմ քեզ, ետ տուր այն ամենը, ինչ Հիսուս Քրիստոսի Գողգոթյան խաչի զորությունով ինձ է պատկանում։ Հիսուս Քրիստոսի անունով ես պահանջում եմ քեզնից վերադարձնել իմ։ Յուրաքանչյուրը կարող է թվարկել այն ամենը, ինչ Սատանան գողացել է իրենից, լինեն ֆինանսներ, տուն, երջանկություն, ամեն ինչ։ Նա պիտի գիտակցի, որ իր դժբախտությունների արմատը թաքնված է իր բնավորության, Աստծո խոսքը չիմանալու, ինչպես նաև Սատանայի բնավորության մեջ, քանի որ գրված է. Գողը, Սատանան, գալիս է միայն, որ գողանա եւ սպանի եւ կորցնի։ Հովհաննեսի ավետարան 10:10։ Յուրաքանչյուրը կարիք ունի հիշելու, որ մինչև այս աղոթքը անհրաժեշտ է ապաշխարել։ Ապաշխարել այն ամենի համար, ինչին անդրադարձ եղավ վերոնշյալ հատվածներում։ Թող Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը, Սուրբ Հոգու հաղորդությունը միշտ ձեզ հետ լինեն։